Sak es nevar, Valis. Pāp, elmigna. Pāp, pāp! Ես պետք ա գնամ, դու հետո կհասկանաս, թե ինչի համար, մեր հաղթանակի. Եվ եղավ հաղթանակ մեր հերոսների կյանքի գնով, և մեզանից է կախված Արցախի ապագան։ Նոյեմբերի 26-ին մասնակցեք Հայաստան համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոնին։ Հեռուստամարաթոնի գլխավոր հովանավոր Վիվասել MTS, հովանավորներ Արչին Ինվեստ Բանկ, Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ, Ամերիա Բանկ, Հայ Պոստ։